Հայաստանի խորհրդարանական ընդդիմությունը իմի է բերում 45 օրյա շարժման արդյունքները եւ հայտարարում հետագա գործողությունների կամ այդ գործողությունների հավանականության մասին։ Ալկերպասած Հայաստանը մտնում է ամառային քաղաքական թայմ-աութ։ Այդպես է արդյոք։ Մենք այսօր կլսենք ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն Գարեգին Միսկարյանին։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ինչ հետևություն աներ ներքաղաքական այս շրջադարձից։ Ինձ թվում է, ձեր գնահատականը տեղին է, մտնում են ամառային թայմ-աութի փուլ և ըստ երևույթին սեպտեմբերից նորից կշարունակեն փողոցային բողոքի ակցիաները և ինչպես իրենք են հրճակել իրենց նպատակը, կփորձեն հասնել Նիկոլ Փաշինյանի հրաժարականին։ Բայց դեր դրած նշաձողը ընդդիմության այլ բաներ հուշում։ Ժամկետների հարցում, այո, մի քանի անգամ փոխվեցին այդ ժամկետները, դրանք սկզբից մի քանի օր էին, հետո մայիսի 1-ն էր, հետո մայիսի 9-ն էր, հետո մայիսի 28-ն էր, դե բայց ունենք են ինչ ունենք, ու ըստ երևույթին իրենք էլ հասկացան, որ այս փուլման հնար է ինչ-որ շոշափելի արդյունքների հասնել և որ վերջին ժամանակ վերցնել։ Ըստ էության ընդդիմությունը սա երկրորդ փորձը համարենք, չէ՞, պատերազմից հետո։ Պատերազմից հետո երկրորդ, բայց ինքը ընդհանուր առմամբ երևի չորրորդ փորձն է արդեն, որովհետև անմիջապես 18 թվականի իրադարձություններից հետո տարբեր ժամանակ, տարբեր ձևերով հայտարարվում էին տարբեր վերջնաժամկետներ, երբ ժողովրդի կողմից ընտրված կամ ժողովրդի ընդվզման արդյունքում իշխանության եկած ուժը պիտի հեռանար դասկզբից սեպտեմբերին էր, հետո նոյեմբերին էր, հետո ընտրություններից հետո ասում էին մարտին է լինելու, հետո ամռանն է լինելու, հետո մյուս սեպտեմբերին է լինելու, այսպես անընդհատ ժամանակները հետաձգվում էին։ Եթե առանց կուսակցություններ նշելու, առանց անատների նշելու, դիտարկենք ընդհանուրը ձեր նշած ժամանակներից հաշված, դա նորմալ քաղաքական պրոցես է իշխանություն կամ քաղաքական մեծամասնություն ընդդիմություն հարաբերություններում։ Ես, եթե վերանանք, իրապես վերանանք և փորձենք երևույթը գնահատել, ապա ես այդ քաղաքական բառը չէի օգտագործի, որովհետև իմ ընկալման մեջ քաղաքական պրոցեսները, դրանք պիտի միտված լինեն պետության որակը լավացնելուն, ես այստեղ տեսնում եմ ուղղակի անձերի պայքար և ավելի շատ տեսնում եմ իշխանության համար կռիվ, ինչպիսին եղել է Հայաստանում 30 տարվա մեջ, բայց ես այդ ամբողջը այնուհանդերձ դրական եմ գնահատում, որովհետև մենք որպես ժողովուրդ պիտի անցնենք այդ փուլերը զարգացման և սա այդ անցման դրսևորումներն է, այս բոլոր ընդվզումները, փողոցային ցույցերը, 30 տարվա մեր ամբողջ այս պատմությունը, դա այն շղթանա էվոլյուցիոն, որը մենք անցել ենք և որը մենք պիտի անցնենք, եթե մենք ցանկություն ունենք դառնալու քաղաքական ազգ։ Հիմա ձեր գնահատմամբ ընդդիմությունը ձախողել է այս փուլերը։ Ես չէի ուզի դիտարկել ընդդիմության տեսանկյունից հենց և ասել ձախողել է կամ հաջողել է, դիսկուրսը գործող ֆորմալ քաղաքական դաշտում գոյություն ունեցող ուժերի դիսկուրսը, հա, այսինքն իշխանությունը, իշխանություն… Ամեն դեպքում մի մոռացեք, ինչ արմատական ձևակերպումներով է տեղի ունենում, չէ՞, քաղաքական… Դա երբան չի, ինձ թվում է, դա ավելի շատ PR քայլ էր, այդ արմատական ձևակերպումները, վճռականություն էին փորձում հաղորդել իրենց քայլերին, բայց հաղթել է, թե պարտվել է, դա զուտ ֆորմալ քաղաքականությամբ զբաղվող ուժերի տեսանկյունից է միայն, ժողովրդի տեսանկյունից այդտեղ պայքար չկար, որ հաղթեր կամ պարտվեր, այսինքն պետության համար պայքար չկար և ըստ էության հաջողության կհասներ, թե ինչպիսի հաջողության կհասներ կամ ինչպիսին կլիներ ցախողումը, դա մեզ համար որպես ժողովուրդ այդքան էլ էական չի այս փուլում։ Իրենց համար, հա, իրենց իշխանության տեսանկյունից պարտվել է, ընդդիմության տեսանկյունից գուցե այդքան էլ մեծ, ես չգիտեմ իրենք ինչ նշաձող էին դրել, այն չէ ինչ հայտարարում էին, այլ այն պլան մինիմումը, հա, այսպես ասած, ինչպիսին էր, դրա համար ինձ դժվար է գնահատել, բայց որպես ժողովուրդ ես նորից եմ ասում, մենք շահած ենք դուրս եկել այս գործընթացներից։ Չէ, շահել հանրությունը։
Հանրությունը սովորել է գնահատել, սկսել է տարբերել կեղծը իրականից, մանիպուլյացիաները, այսինքն սակրթական պրոցեսը քաղհասարակություն ձևավորելու։ 18 թվական իրադարձություններից հետո քաղհասարակության մեծ մասը գնաց քաղաքականություն եւ քաղաքացիական դաշտը, եթե ինչ որ դիպլոմ նաեւ դուք։ Այո, մենք նույնպես։ Ոչինչ, որ դրանից էլ խոսենք մի փոքր։ Չէ, իհարկե, ոչինչ։ Եվ այդ դաշտը կարելի ասել անապատացավ։ Դրանից քաղաքականությունը առանձնապես շահեց, որովհետև մշակույթ որպես այդպիսին քաղաքական չկար, բայց քաղաքացիական դաշտը, որը փոքրի շատ է կենդանության նշույլներ ցույց տալիս Սերժ Սարգսյանի ժամանակ, հիմա շատ ավելի վատ վիճակում է, վատ թույլ վիճակում է, ասենք, ոչ թե վատ։ Եվ այս պրոցեսները, այս խմորումները բերում են այդ դաշտի ձևավորման, որը որպես ժողովուրդ մեզ համար անհրաժեշտություն է։ Մենք ավելի բարձր խոսենք։ Չկա այլևս այն կոնյուկտուրան, որը պարտադրում էր քաղաքականությամբ զբաղվողներին որտեղ զբաղվել քաղաքական։ Եվ նաև քաղաքացիական հասարակությանն էր պարտադրում ինչ որտեղ սահմաններ ներգծում եւ որոշում էր որտեղ պիտի հոսենեն գումարները, ինչպես պիտի ծախսվեն։ Իհարկե միշտ նույնս կերպ չի եղել, տարբեր ժամանակներում տարբեր ազդեցություն եւ ճնշում ա եղել քաղհասարակության եւ քաղաքական դաշտի վրա։ Բայց եթե ինչ-որտեղ քաղաքացիական հասարակությունը ինչ-որ ազատություններ այն ու ամենայնիվ ունեցել է, որտեղ Եվրոպայից ճնշումներ կային, ԱՄՆ-ից ճնշումներ կային, ապա քաղաքական դաշտը բացարձակ անապատ է եղել եւ միանձնյա է կառավարվել, թե ընդդիմություն կոչվածը, թե իշխանությունը եղել է մի կենտրոնի գործիք։ Հիմա պատկերը այլ է։ Ավելի ճիշտ ասած, ազատ են մարդիկ։ Հա, այն ինչ որ կար այն ժամանակ, հիմա չկա, բայց այն ինչ որ պիտի լինի, դա էլ չկա։ Այսինքն մենք հիմա ունենք մի այնպիսի վիճակ, որ ոչ քաղհասարակություն ունենք որպես այդպիսին կայացած, եւ ոչ էլ քաղաքական դաշտ ունենք որպես այդպիսին կայացած։ Բա այդ ազատությունը պետք է ծներ այդ քաղաքական ուժը, որի մասին դուք ակնարկում եք։ Ինչու չեն ծնվում։ Որովհետեւ մենք մնում այդ փակ շրջանում, անցյալ ներկա կամ նախկին գործող իշխանությունների։ Դուք իրավացի եք, բայց ազատություն միայն բավարար չի, դա նաև գիտելիք է, որը պիտի ստանա այդ ժողովուրդը, մարդիկ, հանրությունը պիտի կրթվի քաղաքականապես եւ իրավագիտակից լինի եւ ավելի պատասխանատու լինի։ Նույնը չի ասում հանրությունը իր վարքագծով, որ մեզ պետք է քաղաքական, այսպես ասած, ստատուս քվոն փոխել։ Սերնդափոխություն պետք է։ Ասում եմ, թե չէ, ես չգիտեմ, ես չեմ լսել ուղիղ այդպիսի խոս, բայց այո, ես հենց այսօր էի խոսում։ Եթե հանրությունը ցանկալի ծավալով արձագանքեր ընդդիմության գործողություններին, դա կնշանակի, որ չէր պահանջում։ Չէ, ընդդիմություն եւ իշխանությունը այսօրվա գործող, նրանք այդ տրամաբանությունից դուրս են, որի մասին մենք խոսում ենք։ Նրանք, որովհետեւ իրենք այն ժողովրդավար պետության ջատագովը չեն, կողմնակից չեն եւ դրա համար պայքարողը չեն, իրենք իշխանության համար կռիվ տվող ուժեր են։ Իսկ մեզ որպես հանրություն, որպես ժողովուրդ, մեզ անհրաժեշտ է ձևավորել ուժեր, թե քաղհասարակություն եւ թե այդտեղից ծնվելիք քաղաքական ուժեր, որոնք ինքնուրույն կկազմավորեն այն միավորները քաղաքական, որոնք կգան պետությունը, պետականությունը վերափոխելու, վերաիմաստավորելու եւ ժողովրդավարական կարգեր հաստատելու, իրապես ժողովրդավարական, ոչ թե թղթի վրա, հա, զուտ։ Եթե դուք այս գործող ընդդիմության շարքերում լինեիք, հիմա այսպիսի որոշումից հետո ինչպես կվարվեիք։ Եթե ես ունենայի գործող ընդդիմության ռեսուրսները, ես ընդհանրապես այսպիսի պրոցեսներ չէի սկսի եւ ես կսկսեի ավելի իմ ամբողջ ինչպես հիշեցնել ձեր մասին, ինչպես հիշեցնել։ Պետք չի հիշեցնել, մարդիկ Հայաստանը այնքան փոքր է, բոլորը բոլորին ճանաչում են, պետքա գործ անել, իսկ գործը դա օդ թափահարելը չի կամ հորջորջելը չի կամ չգիտեմ սպառնալը չի, երթերը եւ ցույցերը դրանք միջոց են։ Այսինքն Հայաստանին որևէ իրական սպառնալիք չկա, որի հիմքով էլ ընդդիմությունը ոտքի է ելել, ուզում եք։ Չէ, եթե նույնիսկ կա, բայց մենք գիտենք, որ այդ ընդդիմությունը որպես այդպիսին լավ խորհրդարանական ընդդիմություն է։ Խորհրդարանական ընդդիմություն։ Այո, իր նպատակը այդ փրկությունը չի, որը ինքը հրճակում է։ Առնվազն հանրության մեջ չկա այդ վստահությունը դրա նկատմամբ։ Կա խոր կասկած, որ
այդ բոլոր հայտարարությունները, որ արվում են, եւ փաստեր էլ կան, որ որոշ հայտարարությունների ժամկետներ անցել են եւ դրանք չեն իրականացել։ Սա են տալու, նա են տալու, սա ծախելու են, նա ծախելու են, բայց հանրությունը այն 15 տարի առաջվա անտեղյակ հանրությունը չի, այսօր կա ինտերնետ եւ կան վերլուծաբաններ, կան անգաղ փորձագետներ, կան միջազգային լրատվություն, որոնց հետեւում են եւ ըստ էության կարծիք ձևավորող անձիկ, որոնք սոցիալական ցանցերում եւ մեդիայում կան, իրենք լույս են սփռում, այսպես ասած, այդ մանիպուլյացիաների վրա, եթե այդպիսիք լինում են։ Մենք գործ ունենք մեծ հաշվով ժողովրդավարական պրոցեսի հետ։ Մենք առնելով այն հանգամանքը կամ այն երևույթները, որոնց մենք չբախվեցինք այս ընթացքում, գոնե այս 45 օրերի ընթացքում, որոնց բախվում էինք մենք նախկինում, չէ՞, ասենք, ինչպես էր գործում ոստիկանությունը, ինչպես էին գործում քաղաքական ընդդիմախոսները, ինչպես էին գործում քաղաքական խոհանոցում, ինչպես էին բախվում իրար հետ այդ մարդիկը։ Տեսեք, վերջին այս 45 օրվա իրադարձությունները իրենք ամբողջապես կրկնել են այն բոլոր պրոցեսները, որոնք ողել են օրինակ Էլեկտրիկ Երևանի ժամանակ։ Այսինքն ասել, որ մենք այդ առումով ինչ-որ թռիչքային աճ ենք գրանցել, առաջընթաց ունենք, բոլորովին։ Ոստիկանության վարքագիծը շատ նման է եղել այդ վարքագծին, ընդդիմության չէ, բայց գոնե այն մարդիկ, ովքեր կազմակերպում էին երթերը, նրանց մոտեցումներն ու պատկերացումները շատ մոտ են եղել այդ իրավիճակին։ Իշխանությունը նույն ագրեսիվ պասիվությունն է դրսևորել, ինչ որ այն ժամանակ էր, եթե հիշում եք, այն ժամանակ էլ առանձնապես ոստիկան ջրցանից հետո։ Հա։ Ջրցանից հետո հասկացան, որ պետք չի բորբոքել, իսկ ջրցանը ես վստահ եմ, նաև միտված միտումնավոր էին արել, որպեսզի մարդ հավաքվեր, որովհետև այդ ժամանակ պետք էին բողոքի ակցիաներ։ Այսինքն այդ առումով գրեթե ոչինչ չի փոխվել։ Այսինքն նշանությանն էլ էր պետք բողոքի ակցիաներ։ Այն ժամանակ պետք էր, հիմա չգիտեմ ինչքանով էր պետք, բայց Էլեկտրիկ Երևանի ժամանակ պետք է։ Հիմա արդեն փաստ է, որ ոստիկանությունը շատ զուսպ պահեց իրեն, անգամ եղան դեպքեր, երբ սպասվում էր, որ ոստիկանությունը կդիմի հակագործողությունների, բայց էլի չգնաց դրա։ Դե ինչով դրսևացի մի միջադեպից, որ ամառանոցի մոտ բախումներ եղան։ Դա ուզում եմ հասկանալ ձեր օգնությամբ, դա սկզբունք է այլևս Հայաստանում, թե կար իշխանության կողմից վստահություն, որ վտանգ չկա։ Այո, ես վստահ եմ, որ կար այդ համոզմունքը, որ վտանգ չկա, եւ որ ուժի կիրառումը կբերի ավելի մեծ բողոքի ակցիաների եւ բողոքի ակցիաների ընդլայնման կբերի, դրա համար իրենք կիրառեցին այդ Էլեկտրիկ Երևանի ժամանակ կիրառած տեխնոլոգիաները, ոստիկանությունը։ Գուցե քաղաքական վերնախավը, այսպես ասած, այդքան էլ խորամուխ չի եղել իրերի դրության մեջ եւ այն ժամանակ ինչ են արել, բայց այն պաշտոնյաները, որոնք ոստիկանության մեջ են եւ որոնք այն ժամանակ էլ են եղել, հիմա էլ կա, նրանք հստակ գիտեին ինչպես են արել այն ժամանակ, երբ որ մարեց եւ Բաղրամյան փողոցում ոչ ոք չկար եւ մի օր եկան աղբամանները, հավաքեցին 3 ոստիկանով ու տարան, նույնն է սա էր լինելու եւ ընդդիմությունն էլ դա գիտեր, դրա համար օր առաջ հավաքեց իր վրանները եւ տարավ։ Հիմա դուք դա ձախողում չեք համարում։ Չէ, ես դա բնականոն ընթացք եմ համարում ժողովրդավարացման պրոցեսների տրամաբանության մեջ։ Այդ դեպքում ինչ ենթադրել, ինչ կանի հետո ընդդիմություն։ Ինչ էլ անի, միայն թե ինչ որ բան անի։ Ես, այո, այսինքն ես ասացի, եթե ես իրենց փոխարեն պատկերացնում եք այն ուժերին, ովքեր այսօր հրապարակում են։ Ոչ, իմ պատկերացրած ընդդիմությունը հրապարակում չի, իմ պատկերացրած ընդդիմությունը հրապարակից եւ իշխանությունից դուրս է, որտեղ ընդդիմությունը դա գաղափարական պիտի լինի։ Եթե մենք նայենք այսօրվա կառավարող ուժին, այդ ուժը ընտրություններից հետո մերժեց բոլոր գաղափարները եւ ապա գաղափարական է, այսինքն գաղափարախոսություն չունի իր հիմքում, եւ մյուս ուժերը, որոնք այսօր գտնվում են ազգային ժողովում, նրանք էլ ըստ էության այն հրճակած արժեքները, որը ունեն թղթի վրա գրած, չեն պահպանում եւ անընդհատ այդ բախումը կա, հա, ներքին։ Հետևաբար ասել, որ այսօրվա քաղաքական ուժերը քաղաքական ճանապարհով Հայաստանը կտանեն առաջընթացի զարգացման, ես այդքան էլ համակարծիք չեմ, եւ ուրեմն ընդդիմություն թե իշխանություն գտնվում է այս երկու բևեռից դուրս։ Ուղղակի այն դեռևս ձևավորված չի իմ գնահատականով։
Ձեր քաղաքական ուժը մի փուլում շատ ակտիվ էր։ Ես հիշում եք, աշխատել եմ այդ շրջանում նաև ձեր ուժը ներկայացնողների հետ, այդ թվում և ձեր, բայց հետո տեղի ունեցավ այնպիսի մի շրջադարձ, որը շատ նման է այս շրջադարձին, ինչի մասին մենք հիմա խոսում ենք, հա։ Միգուցե ասեք գաղտնիքը որն է, որ գնում են, հետո չի ստացվում, թևաթափ են գնում, ի՞նչն է պատճառը այստեղ, ի՞նչն է կանգնեցնում։ Ի սկզբանե պետք է հասկանալ, ինչու կուսակցություն հիմնեցինք, հա, այսինքն որն էր պատճառը կուսակցություն հիմնելու, կային կուսակցություններ, միգուցե արժեր մտնել ինչ-որ մի կուսակցություն, հենց նույն քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից մենք հեղափոխությունից հետո առաջարկ ենք ստացել մեր ընկերներից շատերը, այդ թվում նաև ես, մեկից ավելի անգամ, և մենք մերժել ենք և քաղաքական նույն թիմի մաս կազմել և պաշտոն զբաղեցնել։ Նախապատմությունը հետևյալն է, երբ որ Նիկոլ Փաշինյանի հետ առաջի հանդիպումը եղավ և ինքը խոստացավ, որ կկատարի են 5 պահանջները, 5 կետերը, դրանք դատական համակարգի բարեփոխումներն էր, քաղաքացիական, ընտրական օրենսգրքի և կուսակցությունների մասին օրենքի փոփոխություններ, տարածքային ինքնակառավարման մարմինների լիազորությունների ավելացումներ և անցումային արդարադատության միջոցով համերաշխության միջավայր ստեղծելներ։ Այդ 5 կետը խոստացա, որ կանի, և այդ ժամանակ իհարկե կար մտավախություն, որ կարող է և չանի։ Եվ հարց առաջացավ, այ եթե չանի, ինչ ենք անելու։ Այսինքն մեր նպատակը այդ փոփոխություններն էր, ոչ թե Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը։ Եվ որոշումը հետևյալն էր, որ եթե Նիկոլ Փաշինյանը և իր թիմը այդ փոփոխություններ անեն, ապա մեր քաղաքականություն մտնելու անհրաժեշտությունը չի լինի։ Բայց եթե չանեն, այսինքն մեր հետ կանեն, թե առանց մեզ կանեն, եթե անելու լինեն, կանեն, բայց եթե անելու չլինեն, ապա մեր հետ էլ չեն անելու, և հետևաբար կարիք է առաջանալու այլ ճանապարով այդ փոփոխությունները իրականացնել, և այլ ճանապարհը իհարկե քաղաքական ճանապարհն էր, որ հեղափոխությունից հետո քաղաքական դաշտը, քաղաքական ուժ ձևավորելու այդ պրոցեսը ավելի ազատականացավ, և մենք որոշեցինք այդ գաղափարական ուժը հիմնել և առաջ գնալ, սակայն պետք է խոստովանել, որ մենք մեր հաշվարկների մեջ սխալվել էինք ինչ-որ չափով, որովհետև հանրության մեջ առհասարակ քաղաքականության նկատմամբ վերաբերմունքը շատ բացասական է եղել միշտ, այս վերջին 30 տարում, և ըստ էության մենք մեր փոքր ռեսուրսներով ի վիճակի էլ չէինք լինելով ֆորմալ քաղաքականության մեջ բեկում մտցնել այդ մտածելակերպի հետ։ Թե ընտրություններում ձախողումը բերեց։ Չէ, բացարձակ ընտրությունների ձախ, եթե մեր նպատակ ընտրություններում հաջողությունը լիներ, այսինքն իշխանության գալը, ինչ որ կերպ լծակներին տիրապետելը, ապա բացի այն առաջարկությունները մենք ընտրություններին կարող էինք փորձ անել, շատ մեծ էր հավանականությունը, որ օրինակ իմ քայլի դաշինքի մեջ մեր անդամներից էլ կարող են լինել, այսինքն այստեղ խնդիրը այն չի, որ ցանկացած գնով մենք ինչ-որ որոշումների կայացման մասնակից դառնայինք, այլ գլոբալ քաղաքական միջավայրը փոխելու նպատակ կար, ու այդտեղ ասել, որ ընտրություններում պարտվելը բերեց դրա, ընտրություններում պարտվելը բերեց հետևությունների, եզրակացությունների, այսինքն ինչ է, ինչի և ինչ է պետք անել, որ դա փոխվի։ Հիմա ընդդիմությունը խորհրդարանում կա, խորհրդարանական ընդդիմություն, որը չի բավարարվում խորհրդարանի հնարավորություններով։ Փողոցն է արդյունավետ, թե խորհրդարանը այսպիսի իրավիճակներ։ Ընդհանրապես այս կառավարման համակարգում և այս սահմանադրության պայմաններում ոչ մի բան արդյունավետ չի, որտեղ այս սահմանադրությամբ քաղաքական ուժերից մեկը ստանում է կամ մի խումբը, որը դաշինք կկազմի, էական չի, ստանում է ամբողջը, իսկ ընդդիմությունը պիտի նստի և խելոք կատարի այն, ինչ իրեն պարտադրում են քաղաքավարի կերպով, մինչև մյուս ընտրություններում գուցե հաջողի, գուցե ոչ, այսինքն սա քաղաքական խմորումների հնարավորություն չի տալիս և քաղաքական դաշտի առողջացման հնարավորություն չի տալիս։ Այդ առումով ես կարծում եմ, որ
formal քաղաքականության մեջ գտնվող ուժերը ինչ էլ անեն, դա առանձնապես մեծ փոփոխություններ չի բերելու։ Իհարկե բացասական փոփոխություններ կարող է բերել, կոռուպցիան կարող է զարգանա, չգիտեմ, հովանավորչությունը եւ այլն, բայց ես դրա մասին չեմ խոսում։ Եթե մենք ուզում ենք պետությունը զարգանա, ապա այս սահմանադրությունը, այս սուպեր վարչապետի, դրա մասին մենք շատ ենք խոսել եւ ժամանակին ասել ենք, դա իր ակտուալությունը չի կորցրել, քանի դեռ մենք նույն սահմանադրությամբ ենք առաջնորդում և նույն լիազորություններն ունի մի անձ, իդեմս վարչապետի, այդպիսի սահմանադրությամբ և այսպիսի համակարգով մենք հեռու չենք գնայեն կարծիքով։ Եթե ընդդիմությունը, որում միանգամից նշեմ, որ տակտիկական հաշվարկը երևի ճիշտ է արված, հիմա ամառ է գալիս, ամառային արձակուրդներ են եւ այդպիսի լուրջ օրենսդրական ռիսկեր չկան ընդդիմության համար, բայց այնուամենայնիվ, եթե ընդդիմությունը որոշի աշնանը խորհրդարանական աշխատանքները մեկնարկելիս վերադառնա խորհրդարան, դա արժե զրկում է նրա ընդդիմության կերպարը, այսպես ասած։ Եթե այս քաղաքական դաշտը ինքը իրենից առանձնապես մեծ արժեք չի ներկայացնում, իսկ մենք ասացինք, որ արժեքները մերժում են այդ մարդիկ, գաղափարախոսությունը դա արժեբանություն է, եթե իրենք արժեքները մերժում են, ապա առանձնապես արժեքը մերժած երևույթի արժեզրկումը ես դա մի քիչ դժվար եմ հասկանում։ Մեզ այլ քաղաքական միջավայր ստեղծելա պետ, որտեղ չափելի կլինի արժեզրկվելը եւ արժեվորվելը։ Եվ վերջինը, քաղաքացու որոշումը այլևս անցյալ է կուսակցությունը։ Ոչ, քաղաքացու որոշումը սոցիալ-դեմոկրատական գաղափարախոսությամբ կուսակցություն է, ես անձնապես այդ գաղափարախոսության կրողն եմ, ես իմ բնույթով արդարության համար, արդարության մարտիկ եմ եւ իմ ամբողջ կենսագործունեությունը միտված է Հայաստանում արդարության հաստատմանը։ Ես ինչ էլ անեմ, դա նպաստում է քաղաքացու որոշում կուսակցության կայացմանը կամ այդ գաղափարի տարածմանը։ Եվ երբևէ ձեր մտքով չի անցնել միանալ այն քաղաքական ուժերին, ովքեր այսօր ավելի ակտիվ են եւ խորհրդարանում եւ այլ իմ անձնապես ես չէ, բացառապես, եթե դա լիներ, եթե լիներ քաղաքական ուժ, ապա դա կլիներ քաղաքացու որոշում կուսակցությունը, այսօր համագործակցել բոլոր ուժերի հետ որպես ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն, ես պատրաստ եմ հանուն ժողովրդավարության հաստատման, հանուն ժողովրդավարության կայացման, բայց անդամագրվել որևէ կուսակցության, ես փոլում բացառում։ Շատ բարի։